Հարգելի մրցանակակիրներ, սրտանց շնորհավորում եմ ձեզ Հանրապետության նախագահի մրցանակին արժանանալու կապակցությամբ։ Ուրախ եմ բոլորիդ հանդիպելու այս առիթի համար։ Անկեղծորեն պետք է ասեմ, որ մրցանակների ու պարգևների հանձնումը Հայաստանի Հանրապետության նախագահի թերևս ամենահաճելի պարտականություններից մեկն է։ Այն իրականացնելու համար մասնագիտական հանձնաժողովները կանխավ շատ լուրջ աշխատանք են կատարում, որի շնորհիվ լավագույններից լավագույններին հանդիպում ենք հենց այստեղ։ Իհարկե, միամտություն կլներ կարծել, թե բոլոր ստեղծագործողները միանշանակորեն համաձայնվում են հանձնաժողովի կարծիքի հետ, բայց այդպես էլ երևի պետք է լիներ։ Ուղղակի ես կոչ եմ անում մեր բոլոր ստեղծագործողներին լինել համբերատար, հանդուրժողական, և ես համոզված եմ, որ լավագույն ստեղծագործությունները, եթե ոչ այս տարի, ապա հաջորդ տարի անպայման կարժանանան հանձնաժողովների գնահատականին։ Ուրախ եմ նաև, որ այս դահլիճում ներկայ են ինչպես մեր արվեստի և գիտության նախապետները, ավագ սերնդի ներկայացուցիչները, այնպես էլ երիտասարդները, ովքեր աչքի են ընկել իրենց առաջին աշխատանքով։ Իսկ դա նշանակում է, որ ամուր են մեր ժողովրդի լավագույն ավանդույթները, արժեքները սերնդեսերունդ փոխանցելու կամքը։ Այս համատեքստում պետք է անդրադառնամ մրցանակակիրներից մեկին, ով ցավոք սրտի այժմ մեզ հետ չէ։ Խոսքս նշանավոր գեղանկարիչ Հակոբ Հակոբյանի մասին է, ում այսօր մենք մրցանակ ենք շնորհում հետ մահու։ Մեծ նկարչի տաղանդը և խորը ոչ ցուցադրական հայրենասիրությունը նրան բերեցին վարպետի կոչում։ Մի կոչում, որ շնորհում է ինքը, ժողովուրդը։ Եվ թող Աստված լուսավորի վարպետի հոգին, մենք նրան ջերմությամբ ու սիրով ենք հիշում, և իհարկե նրա պակասը մենք մշտապես զգում ենք։ Առանձնահատուկ խորհուրդ կա հայոց ցեղասպանության ճանաչման գործում նշանակալի ավան ներդնելու անվանակարգով մրցանակ շնորհելու փաստի մեջ։ Այսօր մենք մեր երախտագիտությունն ենք հայտնում գերմանացի նշանավոր հայագետ, ցեղասպանագետ, իրավապաշտպան Թեսսա Հոֆմանին և Սփյուռքի կարևոր հաստատություններից մեկին Զորյան ինստիտուտին։ Այսօր իդիմս տիկին Հոֆմանի մենք ճանաչում ենք եվրոպական ու գերմանական հումանիստական ավանդույթը, որն իր ձայնն էր բարձրացնում տարապանքի ուղիներ անցնող հայ ժողովրդի համար։ Իսկ Զորյան հաստատության աշխատանքում արտացոլվել է հայոց Սփյուռքի բյուրեղացած ոգին, որը թույլ տվեց մեր ժողովրդի շարավիղներին ոչ միայն վերապրել արհավիրքը, այլև կրկին վերահաստատել ապրելու իր վճռականությունը։ Սիրելի բարեկամներ, այս արարողությունը ամբողջությամբ ողողված է դրական լիցքերով։ Այն թույլ է տալիս ամբողջ հայոց ազգի անունից ճանաչել մեր երախտավոր մրցանակակիրների աշխատանքն ու վաստակը։ Սակայն մրցանակը ոչ միայն գնահատական է ձեր անցած ուղին, այլև ապագային միտված ուղերձ է։
Այս մրցանակների նպատակներից մեկն է խրախուսել ձեզ կանգ չառնելու ձեր բերված հաջողությունների վրա։ Այս մրցանակների միջոցով մենք ոչ միայն երախտագիտություն ենք հայտնում ձեզ, այլև հորդորում ենք անել ավելին, իբարս հայ ժողովրդին։ Այստեղ չեմ կարող հատուկ գնահատանքի խոսք չուղղել Հարգարժան Պողոսյան ընտանիքին, որն իր ուժերի չափով մասնակցում է Հայաստանում տեղի ունեցող զարգացումներին, այդ թվում նաև այս մրցանակին աջակցելու ձևով։ Կրկին շնորհավորում եմ բոլորին, ցանկանում եմ քաջառողջություն, որպեսզի ձեր հետագա գործունեությունը նշանավորվի նոր ձեռքբերումներով։ Մաղթում եմ խաղաղություն ձեր օջախներին, ինչպես նաև նոր նշանակալի գործեր հանուն Հայաստանի և հայ ժողովրդի։ Շնորհակալ եմ և շնորհավորում եմ բոլորին այս ձեռքբերումների արդի։ Շնորհակալ եմ։